Հանրապետական կուսակցության կենտրոնական գրասենյակում կուսակցության գործադիր մարմնի ավելի քան 1 ժամ տևած նիստից հետո, երբ ՀՀԿ ղեկավար Սերժ Սարգսյանը հեռացավ գրասենյակից, կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանից հետաքրքրվեցինք, թե ինչ հարցեր են քննարկել նիստի ընթացքում։ Հանրապետականի փոխնախագահի խոսքով քննարկել են ընթացիկ ներկուսակցական խնդիրներ, ներքաղաքական, մասնավորապես առաջիկայում նախանշված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին առնչվող հարցեր։ Հիմնական մոդելը, ինչպես միշտ է եղել, տեղական տարածքային կազմակերպությունները իրենք են որոշում, դեռ պիտի սատարեն, բնականաբար կուսակցությունը կսատարի նրան, ու որ տեղական տարածքային կազմակերպությունները երաշխավոր են։ Գյումրին սատարելու են Սամվել Բալասանյանը։ Իսկ Մասիսում այսպիսի հա կարծիք կա, որ Մասիսը որոշել, հանրապետականը որոշել Մասիսը բարգավաճի ձեռքից վերցնել, դա այդպես է թե ոչ։ Հանրապետականը ոչ մեկի ձեռքից ոչինչ չի վերցնում, ընդհանուր առմամբ օգնում են, որ ժողովուրդը ընտրում է, բնականաբար աշխատում է մեզ հետ, բոլորս միասին։ Մասիսում ու մեկ սատարելու։ Մասիսում ունենք թեկնածու։ Աբովյան քաղաքում չունենք թեկնածու։ Իսկ կազմակերպությունը տարածքային դեռևս վերջնական որոշում չի իրականացրել, այս երկու օրը բաց կլինի։ Իսկ տեխնատուներին քննարկել տարածայնություններ, տեխնատուների քննարկման տարածայնություններ այստեղ չեն կարող լինել, որովհետև առաջադրումները կատարում են տարածքային ներկայացումներ։ Պարոն Սահակյան, ինչով կբացատրեք, որ տարբեր տարածքներում մի քանի ՀՀԿ-ական է առաջադրվում։ Ունենք այդպես 5-6 տարածքներ ունենք, որտեղ պաստորեն տեղական տարածքային կազմակերպությունը որոշումներ է կայացնում, ազատ թողներ, և ով կանցնի, կանցնի, որովհետև դա էլ հնարավոր է այն դեպքում, որովհետև վերլուծությունները այնպիսին են լինում, որ հասարակությունը երկուսին ու կարծեք թե դրական վերաբերմունք է ունենում, այդ դեպքում 5-6 տեղեր այդպես կլինեն։ Բայց չէ՞ որ մեկին առաջադրում է հանրապետականը, մյուսները ինքնառաջադրում, այսինքն չեն հետևում իրենց կուսակցության որոշումներին։ Դա տեղյակ են պահում, տարածքային կառույցը տեղյակ է պահում, ինքն էլ կոորդինացնում է այդ խնդիրը։ Ինչ վերաբերում է մամուլում դարձյալ շրջանառվող հանրապետական և բարգավաճ Հայաստան կուսակցությունների միջև այսպես ասած հակամարտության մասին խոսակցություններին, ապա Գալուստ Սահակյանի խոսքով հակամարտություններ չկան, ընդհանրապես քաղաքական կուսակցություններում առավել ևս ԲՀԿ-ի և ՀՀԿ-ի։ Ինչպես եք վերաբերվում այն դարձյալ այն խոսակցություններին, որ ազգային ժողովի նախագահ Օլիկ Աբրահամյանը ավելի շատ ԲՀԿ-ի համար այդպես են գրում, այնպես աշխատում, քան թե հանրապետական։ Դա կարծում եմ կարելի է ընդունել բամբասանք։